Պարոն նախարար, ես խնդրում եմ նայեք, քանի հոգի կա այն իմացած որոնք հետ կապված Ռոզիսկի մեջ։ Դա որակը, չեմ հրապարակում այդ թիվը։ Մյուսը, ես ամնիստիա հետ կապված տիկին վարող եւ գիտեմ այդ գաղտնիք, բայց քանի որ 25-ամյակի մասին էր գնում խոսքը, իսկ 25-ամյակը ավարտվում է, ես ուղղակի ձեզ հուշում եմ, ես չեմ ասում, թե հրապարակեք այստեղ, եթե անելու եք, ապա 25-ամյակը ավարտվում է եւ կրկին հայի ընտանիքում ադատ կա։ Եթե մարդը թեթև հանցագործության համար կարա տանը դիմավորի, նորմալ է։ Եվ ամենևին ինձ ինչի մեջ ուզում եք մեղադրեք, բայց պոպուլիզմի մեջ երբեք չմեղադրեք։ Երբեք այդ հիվանդությունը չեմ ունեցել։ Ես այսօր ենք հետ կապված։ Բերել եք 100 փոփոխություն, բայց հիմնական բանը ոչ չի փոխվել։ Մենք ոչ չենք բողոքում հարկ, վարկ, տոկոս, հիմնադրամ, ժորդ, մենք ուրիշ բան ենք ասում։ Մենք ասում ենք, չի կարելի պետական, հիմնական ֆունկցիան դնել քաղաքացու վրա։ Ընդամենը, սա պետության, կառավարության սուրբ պարտականությունն է, իր զինվորի, կյանքի, ավտանգության, սահմանի, առողջության խնդիրը մոնոպոլ ձևով տիրապետելու, մոնոպոլ։ Եվ մյուսը, եթե գալիս է իրավիճակ, եթե գալիս է սուր իրավիճակ, վտանգ, ապա քաղաքացին կամավոր մասնակցում է պետության կազմակերպման իր զինվորի տեր կանգնելուն, ինչ արվեց ապրիլին, ինչ անում ենք 28 տարի, եւ դա անում ենք հաճախ ավելի լավ, քան պետությունն ու կառավարությունը։ Եթե ապրիլի քարորիայի ժամանակ ժողովուրդը այսպես չոգևորվեր, իր հերոսականությունը կամավոր չցուցաբերեր, մենք չենք կարող միգուցե կանգնացնել եւ չենք ունենա այն ոգևորությունը, որը թշնամուն հակահարված տվեց։ Եվ ես ելույթ էլ չի ունենա, եթե այստեղ հանկարծ ես միտքը չհնչեր։ Քաղաքացու վերաբերմունքն ենք արտահայտում իր 1000 դրամով։ Քաղաքացուն թույլ տվեք ինքը վերաբերմունքը 100,000 դրամով։ Դուք պարտադրանք եք ներկայացնում ցանկացած աշխատողի 1000 դրամով եւ ասում ենք քաղաքացին իր հերոսի նկատմամբ իր վերաբերմունքը պետք է արտահայտի։ Ոչ, կոնցեպտուալ սխալ եք ասում, կոնցեպտուալ։ Պետությունը թողանի իր անելիքը, ընդ որում խոսում ենք 10 միլիոն դոլարի մասին, եւ ոչ մեկին մի բան արեք, որ փող ունենք շատ, բայց դիմում ենք քաղաքացու գրպան 70% աղքատության պայմաններում 1000 դրամ մի հատ։ Պետություն ջան, դու արա քո արածը, իսկ քաղաքացին իր կամավորության արդյունքում կրկնում եմ, ինչի օրնակներ տասնյակ ունենք, կանի եւ մարդուն հերոսացնել, հերոսին հարգել պարտադրանքով ու օրենքով չեն անում։ Այստեղ է կոնցեպտուալ սխալը։ Շնորհակալություն։